Այդ օտարի ջեբի օլիգարխ է եկել Հայաստան ու մի քանի պատգամավոր էլ ջեբն ա գցել։ Այսինքն դարձել են օլիգարխի ջեբի պատգամավորներ ու լինում ասում են ՀԵՑ-ը, Սամվել Կարապետյանը բարերար, չգիտեմ ինչ, այն ով էր ասում, չգիտեմ, ասում է, կուզենայիք բարև տայիք։ Սամվել Կարապետյանն ուզում էր մոտիկանար այն ուսանող տարիքին բարևեր, այն ընկերներին, որ իրան չթողեին բան ասեին ուսանողական տարիքում, հետո դարձավ օլիգարխ, իրաց չհիշեց։ Եթե պետք լինի, կարող եմ գավառից լիքը մարդիկ ասեմ, ձեզ ասեմ։ Հա, ասում է բանը, այսքան ժամանակ ՀԵՑ-ը սենց, ՀԵՑ-ը նենց, ՀԵՑ-ը, որ լսել եք մի զոհվածի ընտանիքի լույս մի ամիս անվճար տրամադրի։ Մայրը կուրծք ա տալիս երեխուն, բայց եթե այդ ամսվա լույսի վարձը չի վճարել, լույսը վրեն անջատում են։ Անապահովների մասին։ Եկեք գնացեք օրինակ Գավառի Գանձակ համայնք ու ասեք, որ չէ, պետքա ՀԵՑ-ը չպետականացվի, այլ մնա ինչ-որ օլիգարխի։ Այդ ժողովուրդը կլարեն ձեզ ուղղակի ինտես, գիտեք խի, որտեվ այնտեղ քամին, որ մի հատ խփում է, սաղի լուսերն եթում է։